Ciao, Perine, Petk, Mimi, Jutz, Wurpis, Marmina, Zatwi, Stresic, Jew, Azatwi, Ambok, Czucian, Cawelic, Marmi, Tarber, Hatwacneru, Kachanam, Kich, Mimi, Jutz, Wurci, Handisanum, Derami, Jutz, Chiparnakum, Kimiakan, Taresz, Ailambok, Czucian, Stercwace, Benakan, Janaparo, Einstercer, Duhamaruk, Tagorcwele, Brazilakan, Wajdzi, Dżungliner, Cawakwac, Exotic, Buiser, Worong, Mszakwelen, Cinaci, Gitnakan, Rizerkerow, Jew, Stercwele, Iseraszali, Mijotze, Wora, Iżet, Geprwume, Hajastanum, Jew, Ima, Isaestan, Icaner, Paimaneru, Martkan, Sama, Lawaguin, Neverek, Lini, Irens, Organizm, Hamasz, Oktagorce, Laisan, ինչը եւ տեսնել իրական արդյունքը ամբողջությամբ օրիգինալ քնամքի այս միջոցը ձեռք բերելու համար զանգահարեք հենց հիմա այս հեռախոսի համարով գործում է առաքում Հայաստանի ամբողջ տարածքում օգտագործվում է հետեւյալ կերպներից առաջ տվյալ փաթեթները բացում եք կպցնում եք ձեր ոտքի տակ եւ այդպես ամբողջ գիշեր քնում եք առավոտյան հանում եք ու տեսնում եք ինչքան թույն է դուրս եկել ձեր օրգանիզմից այդ թաղանթները լինում են սևացած եւ այսպես ուշադրություն այս վարքյաններին կան տեղեկատվություններ որ Ադրբեջանը զինվորականները ուղարկել Իսրայել որոնք պետք է կրվեն Համաս խմբավորման դեմ, որոնք ներկայացնում են Պաղեստինը։ Ադրբեջանի իշխանությունները 20 թվականին ստացավ Իսրայելի բացարձակ աջակցությունը եւ իսրայելական արտադրության ամենալավագույն զենքերը ստացան ադրբեջանական բանակի զինվորները։ Եվ այսօր բնականաբար փոխադարձ պետք է լինի Ադրբեջանի եւ Իսրայելի միջև ռազմական համագործակցությունը եւ ստացվում է այսպիսի մի գեղեցիկ պատկեր, որ Ադրբեջանը աջակցում է Իսրայելին, իսկ Թուրքիան աջակցում է Պաղեստինին եւ Համաս խմբավորմանը։ Ռուսաստանը եւս համակարծիք է Թուրքիայի հետ այս հարցում։ Ադրբեջանը մնում է միայնակ, իր դաշնակիցը աջակցում է Պաղեստինին, Ադրբեջանը աջակցում է Իսրայելին, այստեղ Թուրքիան ու Ադրբեջանը կունենան լուրջ խնդիրներ, բայց խնդիրը նրանում է, որ հիմա ավելի լուրջ խնդիրներ ունի Ադրբեջանը։ Համաս խմբավորման առաջնորդները հայտարարել են, որ այն պետությունները, որոնք կներքաշվեն այս ռազմական արճակատմանը եւ իրենց աջակցությունը ցույց կտան Իսրայելին, կստանան համահունչ պատասխան։ Եվ իրենց պատասխանը բոլորին հայտնի է, պայթեցնել, ոչնչացնել տերորիստական գործողություններով հայտնի անձնավորություններ են տվյալ խմբավորման անդամներ եւ իրենք Ադրբեջանում եւս ունեն իրենց ներկայությունը։ Ադրբեջանական իշխանությունները չեն էլ կարող պատկերացնել, թե ինչ լուրջ պրոբլեմի առաջ են կանգնում, երբ արդեն իսկ հայտարարվել է, որ ոչնչացվելու են բոլոր աջակիցները Իսրայելի, ովքեր զորք կուղարկեն Իսրայել Համաս խմբավորման դեմ կրվելու, Պաղեստինի բնակիչներին ոչնչացնելու։ Իսրայել հայտարարել է, որ Համասը վերացնելու է երկրի երեսից, կրակելու են մինչև վերջ, ոչնչացնելու են ամեն ինչ, ոչնչացնում են, ոչնչացնեն։ Մենք իրականում անտարբեր ենք, որովհետև 120 000 հայ, 5000 զոհ եւ հետո այդ 5000 զոհերից էլի զոհեր, դրանից առաջ էլի 30 տարի զոհեր եւ ոչ մի պետություն իր ուշադրությունը չէր սևեռում հայկական հարցի վրա։ Եվ մենք չենք ասում, որ այդ հարցը պետք է փակվեր այնպես, որ Ադրբեջանը չստանար ոչինչ։ Ղարաբաղյան խնդիրը պետք է լուծվեր հավասարի պես, Ադրբեջանը եւս պետք է ստանար ինչ որ մի բան, որպեսզի հետագայում ատելություն չլիներ եւ նաեւ դա նպաստում էր Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, որ ատելությունը պետք է վերանա հայերի ու ադրբեջանցների միջից, դրա համար պետք է Ղարաբաղը բաժանվեր երկու մասի։ Սա կարող էր անել միջազգային հանրությունը եւ Հայաստանի 30 տարվա իշխանությունները։ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին հանձնեցին նրանք, ովքեր որ դեմ էին ամեն մի սանտիմետր հողի հանձմանը։ Սա նաեւ նշանակում է, որ Հայաստանը չի ունեցել քաղաքական գործիչներ, եղել են թալանչների, հանցագործների խմբավորումներ, ովքեր չեն հասկացել քաղաքականությունից եւ տապալել են հայ-ադրբեջանական կոնֆլիկտի խաղաղլուծման շանսերը եւ արտաքին քաղաքականությունը ուղարկել են գրողի ծոցը։ Եվ այդպես ուշադրություն ադրբեջանական Գյանջաքաղաքից 2 կիլոմետր արևելք տեղի ունեցել երկրաշարժ
Այս ամեն ինչը գրանցվել է 3 և այսօր, 3-4 բալ է եղել երկրաշարժի ուժ գնությունը, բայց ադրբեջանական հատուկ ծառայությունները տեղեկացրել են իրենց ժողովրդին, որ հնարավոր է այդ հատվածում ուժգին երկրաշարժներ սպասել առաջիկայում։ Բավականին վտանգավոր դիրք ունի Ադրբեջանի այս քաղաքը, որը մոտ է Միգեչաուրի ջրամբարին և ուժգին երկրաշարժի դեպքում տվյալ տարածքում հնարավոր է վնասվի այդ ջրամբարը, և ամբողջությամբ մինչև Բաքու այդ ջուրը ունի հնարավորություն սրբել և իր հետ Կասպից ծովը լցնել, ամբողջությամբ այդ ջրամբարից դուրս եկող գետի տարածքում կառուցված բնակավայրերը, քաղաքները, գյուղերը։ Աղետալի տեղեկատվությունները Բաքվից գալիս են, դեպք է տեղ ունեցել Ղարաբաղում, երկու հոգի ադրբեջանցի զինվորականներ պայթել են ականների վրա Լեռնային Ղարաբաղում, և Ադրբեջանը հենց այս ամեն ինչի հիման վրա էլ հայտարարել էր, որ ինքը սկսում է ռազմական գործողություններ Արցախի հայության դեմ, որովհետև ունի տեղեկատվություն, որ Արցախում մարտական պատրաստության են բերել զինվորականությանը և նաև տեղադրել են որոշ տարածքներում ականներ։ Մարտական պատրաստության բերող Արցախի իշխանությունը Արցախի ամբողջ բանակի զինտեխնիկան և ունեցվածքը չէր հանձնի Ադրբեջանի, և Ադրբեջանը ստացավ 2 միլիարդ դոլարանոց զրահատեխնիկաներ, Ադրբեջանը ունեցավ հնարավորություն գերի վերցնել ու ծիծաղել Արցախի նախագահների վրա և միլիարդատեր Ռուբեն Վարդանյանի վրա։ Ռուբեն Վարդանյանին շատերն են մեղադրում տարբեր վարկածներով, բայց փաստացի տվյալ հանձնավորությունը բարեգործ է, փաստացի Արցախի և Հայաստանի համար արել է ավելի շատ բան, քան Արցախի նախագահները, Արցախից դուրս եկած Հայաստանում նախագահ դարձածները, ովքեր այսօր էլ արցախցիներին չեն օգնում։ Մենք տեսանք, որ նույնիսկ Ծառուկյանը, ինչպես միշտ բարեգործ էր, հիմա էլ իր բարի գործն է անում և մարդկանց օգնում է, հիմա լավ մարդ է, վատ մարդ է, փաստացինքը անում է լավ գործ, բայց Սերժ Սարգսյանը կամ իր հանրապետականները կամ մյուսները ոչ մի արցախցու չեն օգնել այս օրերին սնունդով կամ մնալու տեղի հարց լուծելով, ոչ մի բան չեն արել, հետո էլ ասում են, որ պետությունն է մեղավոր, պետությունը արցախցիներին չի սիրում։ Իրենք լինելով արցախցի, մի արցախցի ընտանիքի աջակցություն չցուցաբերեցին այս օրերին։ Չնայած նրան, որ կան տեղեկատվություններ, որ ընդդիմությունը աշխատում է Արցախից տեղահանված քաղաքացիների հետ, որպեսզի նրանց ներգրավի առաջիկայում իրենց խաղերի մեջ, դարձնի ցույցերի զոհ, և 6 ամիս հետո, երբ որ պետական աջակցությունները սպառվեն, արցախցին կմնա առանց տուն, առանց գործ, և կլինի ամենադժվար ժամանակահատվածը, իսկ դա անդիմության համար ամենափայլուն ժամանակահատվածը կլինի մեծաթիվ մարդկանց հանել ոտքի ընդդեմ իշխանությունների։ Եթե կան նման քայլեր, խնդրում ենք ԱԱՑ-ին զբաղվել այս մարդկանցով։